Ողջույն բոլորին, այս տեսանյութը ցանկության մասին է, ինչպես որ լինում է յուրաքանչյուր շաբաթ։ Տեսնենք, թե ինչ է սպասվում, այսօր կփորձեմ նաև անել շաբաթվա կանխատեսումը, որովհետև հետո արդեն զբաղված եմ լինելու։ Դե տեսնենք կկատարվի արդյոք մեր բոլորի ցանկությունները։ Նաև նույն ցանկությունը մի պահեք 4 տարբերակում, տարբեր պահեք, որովհետև դա շատ սխալ է, երբ որ մեկը մյուսի էներգիան շատ է խանգարում մի խոսքով եւ չի կարելի այդպես։ Պահեք ժամկետներ, ավելի լավ օրինակ 2 տարբերակ ընտրեք եւ 2 տարբերակը պահեք ժամկետներ, որ եթե ուշանում եմ մոտավորապես հասկանաք ինչքան ժամանակից այն տեղի կունենային կլինի։ Դե պահեք մինչև ես խառնեմ։ Հուսամ պահեցիք։ Մենք գնայինք առաջին տարբերակը։ Կկատարվի արդյոք առաջին տարբերակի ցանկությունը։ Շուտով նաև արևի խավարումն է, տեսանյութը կփորձեմ անել, ցանկությունը մի փոքր ուշանում է, տեսանյութը կփորձեմ անել, նաև պատրաստել եմ բոլոր կենդանակերպի նշանների համար հեշտագի խորհուրդներ, որոնք հուսով եմ ձեզ կօգնեն տարբեր ոլորտների համար է, ցանկության դեպքում կարող եք լսել, դա կլինի աստղաբանության ալիքում։ Քարտերի հետ կապ չունեն դա, սեպտեմբեր ամսվա համար է նախատեսված։ Ընթացքում կարող եք հետո էլի լսել, կապ չունի, եթե սեպտեմբերն է, ուրեմն դեռ ժամանակ կա, չեք կարող լսել։ Մարդիկ անգամ կանխատեսումն են ամսվա ընթացքում 2-3 անգամ լսում, որ հասկանան, որ հիշեն ինչ էր իրենց հետ կատարվելու։ Ահա, եւ ցանկությունը մի փոքր ուշանում է, ովքեր որ պահել էին առաջին տարբերակը։ Այստեղ հանդիպում, շփում ձեր ընկերների հետ կամ ինչ որ լավ ժամանակ անցկасնել ձեր ընկերների հետ, դա մի փոքր էլի ուշանում է, ցանկությունը կիրականանա, ինչ որ ասում այդ ցանկություններն իրականանալու են։ Գնալ շոփինգի, բայց գումարը այդքան շատ չէ, այսինքն ինչքան ունեք դրանով կսահմանափակվեք, կգնաք շոփինգի։ Նաև գործիքներ կգնաք ձեզ համար, որ գործեր անեք, կապած եթե ինչ-որ ստեղծագործում եք եւ այլն, նաև դա կարող է լինել վերանորոգման գործիքներ, պատրաստեք։ Եթե ուզում եք ինչ-որ մեկը ձեզ ծաղիկներ նվիրեր, ապա այո, կնվիրի, նաև այստեղ տուն գնելն է սա վերաբերվում եւ տան վերանորոգումը, այստեղ երկուսն էլ այնտեղ ցույց են տալիս տան վերանորոգում։ Միգուցե ուբորկա եք անում, միգուցե ինչ-որ մի բան եք փոխում տան մեջ։ Նիհարել է, եթե ցանկանում եք նիհարել, ապա ոնց որ ասում եք քիչ-քիչ, այդպես անմիջապես կարող է չլինել,
Եվ դա անմիջապես այդքան էլ լավ չէ։ Ես տեսնում եմ, որ շատ մասնագետներ ասում են, որ անմիջապես նիհարեք, որը շատ վատ է ձեր մաշկի համար, հետո մաշկը կախվելու է եւ չկարողանաք այդ հարցին լուծում տալ։ Այնպես չի, որ ամեն ինչը պետք է արագ լինի այս կյանքում։ Եվ դիպլոմ ստանալ, նաեւ ընդունվել սովորելու։ Այսքանը առաջին տարբերակի համար։ Պահեք երկրորդը։ Ինչև խառնեմ, ֆիքսվեք ձեր ցանկության վրա, որպեսզի այդ ցանկությունը ոնց որ դուք տաք արդեն իրան ինչ որ մի բան։ Ձեր էներգիան հղեք դեպի ինքը։ Կկատարվի արդյոք երկրորդ տարբերակի ցանկությունը։ Ամենը մեկ քայլ էր, նայեք հələ ցանկությունը։ Միգուցե դեռ պետք է, հայ, կախված է թե ինչ եք պահել, այն դեռ պետք է ինչ-որ հարցում պատրաստվել, սովորել, կամ նման ոչ է հարցեր։ Նաև քանի այստեղ եմ, նաև շաբաթվանի մեջ էլ կասեմ, սկիզբը կասեմ, որտեղ ոչ բոլորն են նայում ցանկությունները, մի պահ կանգ առնեմ, ինձ հարկավոր է դերձակ, ով որ կհանի լեկալներ, լեկալները տարբեր չափսերի, նաև բաց թողումներ կան, լեկալները կլինեն տարբեր չափսերի եւ պետք է պայմանագիր կնքվի։ Այսինքն պայմանագիրը նրանում, որ այդ լեկալները պետք է լինեն միայն իմը, այդ լեկալները երկրորդ մարդու ինքը իրավունք չունի վաճառելու։ Եթե դուք պատրաստ եք, վստահ եք ձեզ վրա, որ դուք չեք կարող վաճառել, որտեղ մեկ հոգի արդեն իսկ ես խոսել եմ իր հետ, ինքը մերժեց պայմանագիրը, որտեղ ինքը իր վրա վստահ չէր, որ այդ լեկալները չի տարածելու, այդ լեկալները պետք է լինեն միայն իմը։ Եվ այդ լեկալները տարածելու հիմքում դուք կունենաք բավականին մեծ շտրաֆեր, շատ մեծ շտրաֆեր։ Դա պայմանագրի հիմքն է, որը կնքվում է Հայաստանի պայմաններում, Հայաստանի օրենքներով սահմանված եւ պլյուս այն օրենքները, որոնք որ ես եմ առաջարկելու, որովհետեւ այդ լեկալները պետք է լինեն միայն իմը։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ մի դերձակով, որ գիտի կարել եւ իր համար շատ հեշտ է լեկալները հանել, իր համար միևնույնն է։ Այն, եթե նույն յուբկան կամ նույն տաբատը չի պատրաստվում մեկ ուրիշին տալ, ուրեմն պատրաստ կլինի նաեւ պայմանագիր կնքել։ Դե կսպասեմ պատասխանին։ Վերնագրի տակ նշված է իմ Viber-ի տվյալները, ովքեր որ նման դերձակ են, կարող եք գրել, ձեր արժեքները նշեք։ Օրինակ,
յուբկան այսքանով կանեք, ըստ ռազմերների տաբատ այսքանով կանեք, վերնաշապիկ այսքանով, բլուզը այսքանով, վերարկուն այսքանով, այնտեղ, չգիտեմ, ժակետ այսքանով, եւ այլն, հա, ինչ հագուստներ, որ մարդիկ կրում են, այդ հագուստները այնտեղ կարող լինել բրիջի, կարող լինել ինչ որ մի բան, առանձին բրիջի հանեք, առանձին տաբատ հանեք եւ այստեղ ավելի շատ ուզում եմ նշել նաեւ, որ ինձ հարկավոր է մանկական, ոչ թե մեծերի։ Այս նույն բանը նաեւ ես կնշեմ, երբ որ կանեմ շաբաթվա կանխատեսումը, որովհետեւ այնտեղ ավելի շատ մարդիկ են նայում, քան օրինակ ցանկության տեսանյութը։ Ովքեր որ իրենց վրա վստահ են, որ չեն կարող այդ նույն բաները բաժանել այս ու այն կողմ, որովհետև ընդհանրապես պետք է սովորել օրենքով աշխատել։ Ինքը իր արժեքներն ասեց ու արժեքներից հետո հարցրեցի պայմանագիր պետք է կնքենք, որ այդ տվյալ դետալները ոչ ոքին չպետք է տաք, որտեղ դետալները հատուկ ինձ համար են, ոչ թե բոլորին, այդպես որ լիներ, հենա կգնեի ինչ-որ մեկից յուբկա կամ վերնաշապիկ կքանդեի և դա կլիներ ինձ համար լեգալ, որ ճիշտն ասեմ, հատկապես եթե ճիշտ է չեմ գնում էլ Ֆրանսիա, չգիտեմ երբ եմ գնալու, բայց համենայն դեպս Ֆրանսիայում կոպեկներ են նաև, եթե այստեղ արենք էլ մանգամ էլի կոպեկներով կարող եմ գտնել ինչ-որ մի դետալ, ինչ-որ մի հագուստ կտրտել և հանել լեգալ, եթե այդպես պետք է լինի բոլորի նման։ Մի խոսքով ինձ թվում է մենք իրար հասկացանք, ասելիքս ընկալելի էր, որ պետք է լինի օրենքով սահմանված։ Ինձ չհետաքրքրում դուք ունեք ֆիրմա, թե չունեք, այդ ֆիրման դնում ենք մի կողմ, այստեղ ֆիրմայի հետ կապված ոչինչ չկա, դուք հանում եք ընդամենը լեգալ։ Ընդամենը դա։ Կապ չունի, թե դուք ունեք ֆիրմա, այդ պահին, որտեղ դուք չեք կարելու, դուք ունեք ֆիրմա, թե չունեք ֆիրմա։ Հայաստանում կան դերձակներ, կան կենտրոններ, որտեղ նաև կարում են, այսինքն արտադրամասեր, որտեղ որ կարող ես պատվիրել, դրանք առանձին հարց են, մեծաքանակ տարբերակով, նաև հնարավոր է իրենց հետ էլ աշխատեմ, ովքեր որ աշխատում են նման մարդկանց մոտ և տեղյակ եք, ինչ-որ տվյալներ ունեք, ես 1-2-ին արդեն գրել եմ, տվյալներ եթե ունեք, ապա կարող եք փոխանցել ևս այդ նույն հեռախոսահամարով, որտեղ որ նշված է, դա միայն գործում է Viber։ Տեսնեմ, եթե կարողանամ այդ աղջկան դիմել, նաև WhatsApp անենք, ինձ թվում է շատերը կունենան WhatsApp ավելի շատ, քան Viber։ Դե մի տեսակ դարը փոխվել է։ Այսքանը տեղեկատվության համար անպայման արժեքներով, կսպասեմ անպայման արժեքներով, մի գրեք, ուզում եք, չեք ուզում, ինձ արժեք է պետք։ Ես գործնական մարդ եմ, արժեքը կա, կորոշեմ այդ արժեքով ուզում եմ աշխատել, թե ոչ։ Որտեղ մարդիկ այնպիսի արժեքներ են ասում, սա էլ ասեմ, Հայաստանում դերձակ կար, ով որ նշել էր, որ շատ բարձր թվեր է ասում և մարդիկ դժգոհ են դրանից, ասեմ, որ այդ հագուստը ես գնել եմ 400 եվրոյով, պատրաստի հագուստը, և այդ հագուստի կարելու համար միայն ինքը ինձանից ուզեց 500 եվրո։ 500 եվրո դեռ պլյուս այդքան շատ այդ կտորը պետք է գնել, որովհետև ինքը երկար փեշ ունի, լայն, հետաքրքիր շատ զգեստ, երկարաթև և տակը լայն։ Դա ինձանից ուզեց 500 եվրո, որի համար ես վճարել եմ 400 եվրո։ Ամեն մեկը պետք է հասկանա իր արժեքը, պատրաստի հագուստը արդեն կարելու համար։ Դրա համար արժեքը պետք, շատ կարևոր է արժեքը։ Եվ այդպես, ինչ որ մի մտածեք, որ ես կվճարեմ շատ մեծ գումարներ։ Ամեն ինչը իր սահմանն ունի։ Չես կարող օրինակ այս ծաղիկի համար վճարել 100 եվրո, եթե այս ծաղիկի արժեքը 1 եվրո է։ Ամեն ինչը սահմանված է, մի նայեք ոչ մի իրավիճակի, աշխատում եք երկար, ինձ հետ կամ չեք աշխատում, կամ ասում եք այնպիսի արժեքներ, որոնք որ, չգիտեմ, ուղեղից դուրս են։ Ոնց որ այդ աղջիկը նաև ասեց, ուղղակի ինձ հետաքրքիր էր, կկնքի պայմանագիր, թե ոչ։ Այսքանը
Իսկ հիմա անցնենք երկրորդ տարբերակին։ Այստեղ ուրեմն ծնունդ է, որը ձեր ընկերներինն է, կհավաքվեք, կնշեք, նաև գումար կստանաք, գումար կգա, եթե գումարի մասին եք պահել, դիպլոմ ստանալը, ընդունվել ինստիտուտ, ուսումնարան եւ այլն, երեխաների հետ կապված որևիցե հարց, ինչ որ պահել եք, որ վերաբերվում է երեխաներին, հղիություն դա կարող է լինել, ծննդաբերություն դա կարող է լինել, նաև դա կարող է լինել երեխայի հետ կապված, ոչ մի բան եք պահել այնտեղ, երեխաս կընդունվի, հա, երեխայիս համար կկարողանամ իրեր գնել, ապա այստեղ այո, այստեղ գումարը կգա եւ կգնեք։ Ոմանց ամուսնության առաջարկ կանեն, եթե պահել եք, սպորտում հաղթանակը չեմ տեսնում դեռևս, բայց ոչ միտեղ հաղթանակը նշված չեմ, բայց կարող եք պարապել, եթե հարց եք տալիս, տեղափոխություն, մեկ այլ բնակարան, գործիքներ գնել ձեր գործունեության համար, նաև դա կարող է լինել գործիքներ գնում եք, որպեսզի վերանորոգում անեք։ Նոր սեր, սիրո խոստովանություն, սիրահարվածություն, հա, տվյալ անձը ձեզ սիրում է թե ոչ, ապա այստեղ նշվում է, որ այո, կամ ձեզ դուր է գալիս, հա, կամ դուք իրեն դուր եք գալիս, այդպես նաև կարելի արտահայտվել։ Եվ այստեղ ոսկի գնել, ոչ է շղթա, կամ նաև ուղղակիան նվեր ստանալ, ապա դա եւս կլինի։ Բայց եթե ուզում եք ինչ-որ մեկից հեռանալ, նա ձեզ խանգարում է, նա ձեր կյանքն է փչացնում, ապա կկարողանաք դա անել։ Այսքանը երկրորդ տարբերակի համար, նաև շնորհակալ եմ, որ այս տարբերակի մարդիկ երկար լսեցին այն ինչի մասին, որ ես ասացի, որտեղ դա եւս կարևոր է, դա աշխատանք է, որը միգուցե ձեզ հարկավոր է։ Այսքանը կնայենք երրորդ տարբերակը, պահեք երրորդ տարբերակը։ Ահա, կկատարվի արդյոք երրորդ տարբերակի ցանկությունը։ Ցանկությունը էլի մի փոքր ուշանում է, չգիտեմ ինչու չի ուզում այսօր։ Դեպս կողը ձեր ցանկությունը այստեղ կա, հա, դուք կարող եք գտնել ձեր ցանկության պատասխանը այստեղ։ Հա, նաև կա, պարտադիր չէ աստղը, դե աստղը ոնց որ շոտ շատ այդպես հաստատում է, դե բայց որ չի ընկնում, նաև այսքան նկար հենց այնպես չի արած, հա, այնա դատարկ կլիներ ամբողջությամբ մի հատ աստղ եւ հնարավորություն այդ աստղը ընկնելու համար։ Ընդհանրապես այդպես կլիներ։ Դեպ այս քարտերը վաճառվում են, իմ քարտերը չէ, հա, այս քարտերից։ Եվ քանի որ գալի եմ Հայաստան, կարող եմ նաև ինձ հետ բերել։ Ցանկացողները կարող են գրել, վճարումները կատարել, որպեսզի ես բերեմ ինձ հետ։
Ահա, երրորդ տարբերակում եւս ցանկության մի փոքր ուշանում է, բայց դա բավականին հետաքրքիր բաներ կան, այնպես որ եթե խոսքը վերաբերվում է որևէ բիզնեսին, ապա կարող եք սկսել կամ բացել, հա, դա եւս այստեղ նշվում է, որ այո, որովհետեւ ընկել է կենցաղային տեխնիկա գնել, նաեւ նիհարելու հետ կապված կամ հաղթանակ տանել, այսինքն ոնց որ հասնել ձեր ուզած նիհարությանը, դա եւս այդպես կարող է լինել, նաեւ սա պարապել սպորտի մեջ, հասնել ձեր ուզած կազմվածքին կամ որպես սպորտսմեն, հա, սպորտսմենի կազմվածքի այդպես։ Հաղթանակ յուրաքանչյուր հարցում սա կարող է նաեւ լինել, յուրաքանչյուր քննություն եւ այլն, հա, գավաթը ձեր ձեռքում եք, սպորտում եք հաղթանակ տանում։ Եվ նոր սեր, սիրո խոստովանություն, այստեղ սիրահարվածություն, սիրում են նա ձեզ, եթե հարցը տալիս եք։ Եվ լեզու, պետք է սովորեք ինչ-որ մի հարցի հետ կապված, անպայման լեզու սովորեք, դա ձեզ համար շատ կարևոր է, եւ դիպլոմը։ Չգիտեմ, ինչ-որ մեկը պահել է միայն դիպլոմը, եթե պահել եք միայն դիպլոմը, ապա լավ կլինի, հա, որ հաջորդը գոնե չպահեք, որովհետեւ արդեն դիպլոմի է հարցը լուծված է։ Ինստիտուտ ընդունվել կամ դիպլոմ ստանալ եւս, հա, այստեղ կա։ Այսքանը նաեւ երրորդ տարբերակի համար, տեսենք գոնե 4-րդում աստղում բարեհաճ գտնել է, գոնե։ Գնանք 4 տարբերակը։ Կկատարվի արդյոք 4 տարբերակի ցանկությունը։ Միևնույնն է, այսօր չի ուզում ընկնել, երևի այնպես չեք խորացել այդ ցանկության մեջ, որ ընկնի, բայց դա կապ չունի, այստեղ եւս ինչ-որ պահեր կան, որոնք որ ձեզ եւս կհետաքրքրեն, կարող ձեր ցանկությունը պատասխանը այստեղ է։ Ահա, 4-րդ տարբերակում տեղափոխություն եւս, եթե ցանկանում եք տեղափոխվել, եւ առողջության հետ կապված։ Այստեղ առողջությունը եւս, եթե մտածում եք կամ ձեր առողջության մասին, կամ ինչ-որ մեկի, ապա այդ մարդը լավ կլինի կամ դուք լավ կլինեք։ Ուղղակի եթե աստղը չկա, սպայն միայն կարող եմ ասել, պետք է հետևեք, ինչ-որ քայլեր անեք, լավացնելու ձեր առողջությունը, միայն դա է։ Այսքանը 4 տարբերակի համար, ցավոք սրտի դա չկա։ Եթե դուք ունենաք այս քարտերից, դուք եւս կարող եք ոչ թե մեկ հարցը մի քանի անգամ տալ, որովհետեւ չի կարելի իրար հետևից նույն հարցերը անդադ տալ։ Պայմանների մեջ գրված է, ինչ կարելի է անել, ինչը ոչ։ Յուրաքանչյուր եւ քարտի նշանակությունները կլինեն եւ պայմանները, թե ինչպես պետք է այն օգտագործեք, որտեղ չի կարելի նույն հարցը անընդհատ տալ եւ գցել այնքան մինչեւ ձեր ուզած պատասխանը ստանաք։
Այսքանը ձեզ համար թող որ ձեր ցանկությունները կատարվեն, երբ որ եւ ձեզ է հարմար եւ Աստծուն է այդպես հաճելի, որ դուք ունենաք այն ինչ որ դուք ուզում եք։ Որտեվ դե ցանկությունը միայն նա չէ, որ մենք ուզում ենք։ Ցանկությունը պետք է դառնա նպատակ եւ այդ նպատակը սկսի կատարվել։ Այսքանը լավ եղեք։